Հարգելի ժողովուրդ, հարգելի հայրենակիցներ, ուրեմն հենց նոր տեղեկացա, որ քաղաքապետարանի ողջ տեխնիկան տարված է, այսինքն ջրացան, աղբ հավաքող մեքենաներ, տարված է Ախուրյանի տուգանային, հա, ոնց է կոչվում, պահման վայր։ Հատուկ գործողություն են արել, քաղաքն էլ են պարալիզացել, փաստորեն մեքենաները դուրս էին գալիս աղբ հավաքելու և պարզվում է, որ այդ մեքենաները վարորդներով, ճիշտ է, վարորդների հետ մեկտեղ տարվել են, փաստորեն սա լայնամասշտաբ, չնախատեսված, չտեսնված, ինչպես սիրում է Նիկոլ Փաշինյանն ասել, աննախադեպ ակցիա է տեղի ունեցել, սա բռնաճնշում է բաց երկնքի տակ, այսպես կարելի ասել, հալածանք, հաշվեհարդար, էլ ոնց է լինում 37 թիվը, էլ ոնց է լինում ագրեսիան անցանկալի քաղաքապետի և փաստորեն քաղաքի նկատմամբ, Գյումրու նկատմամբ։ Մարդիկ այստեղ խոսում են, որ երեկ Նիկոլ Փաշինյանը քաղաքում է եղել, ենթադրում են հավանաբար, որ հրահանգ է իջեցվել ու անմիջապես այս գործողություններն են իրականացվել։ Այսինքն ֆիքսենք, որ տարված են քաղաքապետարանի բոլոր տեխնիկաները, գրեյդեր, տրակտոր, ջրացաններ, աղբատար մեքենաներ, վարորդների հետ մեկտեղ և ինչպես ինձ տեղեկացրեցին, տեղափոխված են Ախուրյանի հատուկ պահպանման վայր։ Կրկնում եմ, սա նշանակում է պարալիզացնել քաղաքը, քաղաքում աշխատանքը։ Այսինքն այն ինչ որ քաղաքապետարանը հիմա բանի տակ է, տեռորի տակ է, այստեղ ԱԱՑ-ականները զենքով զինված, փակած դեմքերով և այլն, գումարած նաև դրսում են գործողություն իրականացնում։ Այսքան ուզեցա ձեզ տեղեկացնել։